ժողովը եւ չմասնակցել նիստին։ Հայաստան դաշինքն ինչ որոշում ունի։ Հա, մենք էլ նիստերին, ինչպես տեսնում եք, այնտեղ չենք, ներգրաված չենք լինելու այս քննարկումներին, բայց դեռ շենքում ենք, որովհետև կարող են շատ արագ քննարկումներն ավարտել եւ քվեարկություն նշանակել։ Ամեն դեպքում շենքում կմնանք, բայց նիստերի դահլիճ չենք մտնի, որովհետև իսկապես աննախադեպ է, երբ որ դու չունես, խոսքը փոխխոսնակի մասին է, երբ որ դու չունես իրավունք անդադար մեկնաբանելու, հո քաղաքական մեկնաբաներ չէ։ Հիմա այստեղ է խնդրը։ Մենք նիստերի դահլիճում չենք լինելու, բայց դեռ շենքում ենք։ Իսկ տիկին Գրիգորյան, ընդհանուր իրավիճակը ինչպես կգնահատեք։ Դավիթ Ղազինյանը ասաց, ընդամենը ասել է, ասա օրենքով, կանոնակարգով նախատեսված է, ինչից հետո է լարվել իրավիճակը։ Տեսեք, նույնիսկ իմ խոսելու ժամանակահատվածում, այսինքն ես իմ ելույթն եմ ունենում, փոխոսնակը իրան իրավունք է վերապահում ինձ ընդհատել եւ ինչ որ հարցադրումներ հնչեցնել։ Կամ դրանից հետո մի ամբողջական ելույթ է ունենում փոխոսնակը, այո, կարող է արտահերթ ելույթով հանդես գալ, այսինքն դուրս գալ եւ ամբիոնից ինչ որ բան ուզի, ասի, սենց դառել է քաղաքական մեկնաբան։ Ամեն ելույթից հետո ինչ որ մեկնաբանություններ են անում, որի լիազորությունը կանոնակարգ օրենքով ուղղակի չունեն։ Եվ մեր դիտարկումները դեռևս նախորդ նիստից այն էր, որ չունեք այդ լիազորությունը, ձեզ պիտի թույլ չտաք անել բաներ, որոնցով լիազորված չեք ԱԺ կանոնակարգի համաձայն։ Ընդամենը սա էր, եւ ես կարծում եմ, իհարկե, աննախադեպ էր, այսինքն ընդամենը նրա համար, որ դու իրավունք չունես այսպես խոսելու, արդեն ՊՊՑ ներգրավել, սա ուղղակի խայտառակություն է, բայց ես հուսով եմ իրենց համար դաս կլինի, որ այսուհետ որևէ ձև ոչ պատգամավորի խոսքին միջամտեն ելույթ ունենալուց եւ ոչ էլ պատգամավորի խոսքը ուղղակի սկսեն մեկնաբանել։ Ու մեկնաբանելը բավականին մեծ ելույթ է ստացվում, էլի, սովորական ռեպլիկ չի, որ մտածես մի բառ ասացին, անցան, չէ, մի մեծ ելույթ են անում։ Այսինքն դուք էլ չեք մասնակցելու այսօր նիստերին։ Նիստերին, հա, ներողություն եմ խնդրում, նիստերին չենք մասնակցի, մի քանի անգամ ասեցի, արդեն կներեք, հա, նիստերին չենք, նիստին չենք մասնակցի, բայց դեռ շենքում կմնանք, որովհետև միգուցե եւ քվեարկություն նշանակեն, այսինքն փորձեն արագ ավարտին հասնել, քվեարկություն նշանակել, դեռ շենքում կլինենք։ Շնորհակալ եմ։ Բայց Դավիթ։